Մեր խոսքը ես ասեմ Ժողովրդյան Վազգեն Մանուկյանի մասին։ Այն ժամանակ որ աշխատում էր, դե բոլորը դել գիտեիք։ Ժողովուրդը շատ շատերը ցայն էլ տվեցին նրան։ Չկարացավ պահել իր ցայնը, փախավ մտավ կրավ, թոպայեր իր ցայնը, մարդիկ ցայն տվեցին, որ ստեր։ Չնստավ, որից հետո այդ ժամանակ որ Ամերիկան էր երկիրը փախցնում, ինքն իր հասանելիքն է փախցրել, հաստատ գիտեմ ունի։ Գնա նստի ծերությունը վայելի էլի, գնա նստի թոշակը վայելի։ Հələ մի հատ շուրարի տես ով է քու հետևը, մի հատ շուրարի։ Ընդեղ ով է իշխանի գե, են գեղամչի գե, մակական։ Եվ ընդե Արտուրի գե, դե քու հետևի մարդիկ ով են, մի հատ նայի էլի։ Նրանք հիմա իրանց երազանքում որ քնում են, ամեկ մի նահարար են, գիտես, որ իսկ կողքից ասում է երեւի ծնողները, հարազատները, դու իստական գդության նախարար ես, մեկը կրթության նախարար է, մեկը եսի մորդեգի նախարարն է։ Ինքը զաթե արդեն որ բախտի բերման քեով վերեց վանեցյալին, քծեցը թե որ դառնում ազգային համագիտության ծառայության նախարար։ Ես դրա մտքով եմ էլի արդեն։ Վազգեն Մանուկյանին կասեի, չափերի մաչմաց խոսալը դասկացի, այդ երեխեքի հետ բոլերելես, քութորների թայն են, քութորների։ Ելե մի հատ միտինգի ժամանակ գոռում ես, եթե Նիկոլ Փաշինյանը չհեռանա, ահա այս ամբոխը կհոշոտեն Նիկոլ Փաշինյան ընտանիքին, հենց մի շարժվում ենք նրա կեցավայրը։ Այն դեր, որ դու հոշոտող բորենիներ եք, մենք էլ չենք իմանում, բայց բծավոր բորենիներով խումբ կազմեիք և գնայիք Ղարաբաղ, ոնց գործ գայլերը կա թուրքերի կողմից։ Դու էլ մեր հայկական կողմից գնայիք բծավոր բորենիների գրուպա, որ թուրքերը լսեին ձեր համբավը, որ ես մարդիկ, մարդ են հոշոտում, մարդ, թե տեղում եք հոշոտում մարդկանց, հը՞։ Ինչի չեք ուզում Վազգեն Կոչեցյալ, ինչի չեք ուզում ընտրությունները, որ լինի խաղաղ, նորմալ ճանապարհով, որովհետև գիտեք 5% ձեն չեք տանի ժողովրդից, 5% չեք տանի։ Ձեր բոլոր կուսակցությունները 18 հատ է, միասին այդ 10% ձան չտանեն։ Մի երկու խոսք ես Վանեցյանի մասին, Վանեցյանը որտեղ որ աշխատել է, եկավ, աշխատավ անվտանգության տեղը։ Արգելի Վանեցյան, ժողովուրդը բոլորը քո մասին գիտեն, լսի, քո մասին գիտեն, իրոք դավաճան, արգելի էլ ասի ներող կնեք, իրոք խեղդում են ինձ, դավաճան իրոք։ Ախր դու հելար Նիկոլին, էլ Իջևանում, էլ Դիլիջանում, ինչ եղել էր, բա վարչապետ մարդը, կարող է երկու բառեր գաղտնի խոսացիլա քու հետ, դու հելար սաղ տեղը հենց ելում է իր անվտանգության շենքից սկսում իր պատմել, Նիկոլը մինչև խելքի եկավ, ուշեր, շուտ պտի ազատեր, ամոթ չլնի, դու նրան մեզ էլ էր անգամ ասում իր մտավ զուգարան, մեզ ես ծեպնել չէր աշխատում։ Այս ես մարդ ես, մի ով պտի կայնի քուկող, այդ ծախող, այդ դավաճան, ես քեզ, հաջորդը, դաշնակներին է, արգելի դաշնակներ, ասում եք եք ասում արգելի, հլե լսեք ձեր երեխեքին, տարեք տվեք պատմությունը կարտալ, հայոց պատմությունը, ես հաստատ գիտեմ, այդ քրքերը ձեր տներից դու անմիջապես կմեկուսացնեք, որպեսզի ձեր երեխեքը չկարտան, չիմանան։ Դաշնակցությունը ով է եղել հայոց պատմության մեջ, ամբողջ ջանքում դավաճան էլա, ամբողջ ջանքում, կարտացեք Զորավար Անդրանիկ գիրքը, որը գրել է Անդրանիկ Չլեփչյանը, Բեյրութը հայ, Բուլղարիայի Վարնա քաղաքում գնացել Անդրանիկի ծերության շրջանում, վերցրել է ինտերվյուն, բոլորը նրա ձեռքով, նրա ասածով, Անդրանիկի գիրքը, կհիշեք Չլեփչյանի գրած գիրքը, որ հեչ չեք կարտա, դուք չեք էլ կարտալուց, ես պետ չի, ձեր երեխեքին, այդ 6-7-րդ դասարանի երեխեքին, ասեք երեխեք ջան, միացրեք Սարոյան եղբայրները նայենք էլի, ընդեղ դաշնակների մասին կա, գնայեք կիմանաք, դաշնակները ովքեր են, այդ կինոյով ձեր երեխեքը կզգան, դաշնակները ովքեր են, հիմի հաջորդը, բանը, Լուսավոր Հայաստանի, Էդմոն Մարուկյան, Էդմոն Մարուկյան, երկու բարքու համար ասեմ, ժողովուրդ ջան, մի ոպի, լսի, Էդմոն Մարուկյանի, եթե Սերժի ժամանակ ինչի էիր հարսնացել, այն բանի պես, որ պեսային ասումա, տերն ես, ասում էիր, տերն եմ, խոնարի ծառատ եմ, այդ ու էդի էիր, Սերժ Սարգսյանի ժամանակ, հարսնացու, քողը կլխիտ պտի մտեիր,
Միացրեք նայեք իրա խոսալը Սերժի հետ, ներերություն, պարոն նախական, ներերություն, իսկ հիմա Նիկոլի հետ խոսալուց, եթե ձերդ ինչ զենքելի, հասարակ բան, բարի առաջի բարից հարցակում ես վրեն, չես թողում մարդը միտքը արտահայտվի, այդ հարցակումն ես գործում, ճշնամական ձևով, իմ քայլից որը փորձի խոսալ, դուք չեք թողում մի բառ ասեն, է, մի բառ է, հետո դերասանություն ես այն, այ մարդ ցենց բան կլի, ոչ չեն, չեն թողում խոսակ, ես մարդ ցենց, այ դերասան, գնայիր դերասան, դու, ես քեզ գաղտնի բան չեմ կար ասեմ, ժողովրդի մեջ ասեմ, դու վերջում, այդ աթոռը կպաչես, անպայման, զգացումա, որ շատ սիրում ես աթոռը, ու սա կլնի այս ամբողջի մեջ, եւ ուզում ես կամ քաղաքի միտիներին ասեմ, քու առաջի վերջին կլնի, խորհրդարան մտնել է, կողդու աթոռը պատչես, որովհետև դու 7 ծովի մերան ես, 7 ծովի մերան, շոպլիկ մարդ ես։ Պատերազմի հանգուցալուծում է, հիմի մի բան ասեմ, ներողություն, հարկելի բանիստյան, էլի հարկելի ասեցի, լսի, որ կեզ բերել էին միտինգի տեղը, 11-ի ժողովուրդյան, հանրություն, հայոց ժողովուրդ, լսեք ես բարը, Բանեցյանին լրագրողը հարցակը տալիս, նայել է 11 օրը կորում է, Նիկոլ Թավաջան, Նիկոլ Թավաջան, ես այն մարդն էր, որ փախել էր Ղարաբաղից, հիմի, լրագրողը հարցա տալիս, տեսեք, դրեք, տեսեք, երիզը, եթե սխալ եմ, արեք ասեք սխալը, պարոն Վանեցյան, դուլնեիք, ինչ կանեիք, հա, լսի, չէ, լրագրողն է հարց տալիս, սենց ասում, դե պտի ինքը չստորագրեր, ամբողջությամբ, բանը, Ստեփանակերտը տար Ադրբեջանին, իշտներ ներքևը, մի քիչ ցկցկեին, մինչև մի բան կլիր, արա քուչի կռիվեր, ասեի սպասի, եթամ, օրախբորս բերեմ, ախբորս բերեմ, կամ էլ կրիմինալ աշխարհից մի քողական բերեմ, ես հարցելուզի, ոչ խար, երբոր ասմա մի ժան մետո, ախի զինվոր չես ունեցել, փախել ես, է, են զինվորները ասմին մի ժամը ուչ կլներ, 25,000 հոգուս համար, կպրտեին, եթե թողին, եթե միակ ճանապարհը հետ դարձի Ստեփանակերտը, դու ասում ես թոտային, թոտային, այսօր դու ավելի ուրախ կլների, որ այդքան ես զոհին, դու սրանց մասին ինչ ասես, հեսա սրա կողքն էլ մարդը հավաքվել, հես սրա կողքը մարդը հավաքվել, մի նախադասություն է, 5 րոպե չի կարա արտահայտել, 5,000-ներն են լացող, 5,000-ներն լացողներն են դրան, 5,000 դրամով հավաքվում են կողքերը, ամոթա, մարդիկ եկել են, ստեղից տեսել են, եւ փող բաժանողներին, եւ այն սուտի գորացողները, որոնք նստել են պատերի տակ, 5,000 դրամի համար, լսեք, այ ուրող, ծագվող, լագոտ լուկուտներ, որոնք նստել եք, թող, պատերի տակ, ամեն մարդի չեմ ասում, է դա, որ նստել եք պատերի տակ, ընդեղ 5,000 դրամի համար, ծխում եք, ելում կալիս 5,000 առնում, փախնում, գնում եք ըտեղ, չի կարելի, չի կարելի է դի, այդ 5,000-ը այսօր կլնի, բաղը չկա, ոնց կլնի, ասենք, 5,000-ով մարդ ծագվի, կատե, հա, ծախվի 5,000-ով, պատերազմի մասին դե, բնականաբար, Քոչարյանը Սերժը 20 տարի ոչինչ չեն արել, ոչ մի բան, նրանց բերածը եղել է խոտանած զենքեր, խոտանած, նրանք ինչ արել է, խոտանած զենքեր է եղել է, ովքեր թող գնան ցանկացած զինվորականերին, այսինքն գերագույն զինվորականերին հարցնի, ովքեր ղեկավարներ են, հրամանատարներ են, թող գնան հարցնել, ասես բան եղել է թե չէ, չեն կրակել, շատ զենքեր չեն կրակել, խոտանված են եղել, Քոչարյանը ասում է, Նիկոլը բերել է 400 համալոտ, ինքնաթիռ, որը որ ռազմական սու 30-ները, դե բոլորս գիտեն, գեր ժամանակակից սարքավորումներով զինված այդ ինքնաթիռը, բայց կարող է, եւ սնարյադը այդքան չի եղել, եւալ են, բայց չէ որ Նիկոլն էլ, այդ նույն ինքնաթիռները չի տանում իր հորտուն է, մնում է այս պետության, անկախանից, Նիկոլը հավերս չի, չէ, սրանք էլ բոլորովին նոր սամայոտներ են, գեր ժամանակակից, վերջի վիպուստները, ոնց որ ասաց, բա իր առածը 20 տարում ինչ էր, անոդաչու սարքեր արե, ինչեր էր արե, ինչ սամայոտներ արե, թո իրանց առածի մասը խոսան էլի մի քիչ, ինչեր են արել, ոչ մի բան նրացված, դրա համար մենք կռվում էինք,
Yerek peduçan tem. Yerek peduçan tem. Bolore giden. Et martik over helum. Sadere drans et kanada. Çeneli manu var. Arur milyon atursa. Arur milyon. Et Türkiye'yi kam. Çeneli manu var. Sa. NATO yedrot panagna. Yedrot panagna Türkiye'n. Նրանց հետն ես կրվում դու, 2 միլիոն ունես հայ ժողովուրդ, կամ ընդ է 8 միլիոն ադրբեջանցի նույն թուրքերն են, այդ քան զինվելա, հարուստ երկիրա, բոլորս գիտենք ունի ծով, ունի գազ, ունի նավթ, որը մոր առել, անընդհատ առելա, չէ, իսկ մեր են թալանել, տարել են հակառակը դրան, եղածը թալանել են, կա Հայաստանում մի տեղ, որ ասենք Սերժ Քոչարյանը, կամ ես նրանց ենթակաները, չունենան թալանված ինչ-որ կապեժներ, մարդիկ կղզիներ են առել, նրանց վիլաները, մեր թողես ժողովրդը գիտակցին, ումն են ուզում բերեն նորից իշխանության, նրանք ասել են, ահա դանակը, ահա դմակը, այդ իրանց կուսակցության ղեկավարներին, ենթականերին, կդրի կեր փայս պետ, դենց են նրանց նշանաբանը է դա եղել, ինչքան կուզես կդրի կեր փայս պետ, իմի ոնց պտի ախտեր մեր բանակը, նատոյ ես երկրորդ զինված ժողովրդին, բանակին ու նույն Ադրբեջանին, ես ձեզ, որ քարոյա պատերազմներում այդքան զոր տվեց, այդ ոնց փախավ այդ Սերժը քարոյա պատերազմ, բայց ես էլ ասում եմ, թող ես ինչ ունենային, թող 2 տարի կեսում ինչ հնարավոր է եղել, նրա ժամանակ զինվորները կերել են խաշած ծավար, խաշած ծավար, հացը տարել են օմար, այդ տղերքից կասկրե, ասում են հացը այնքան էր մնում, բրդում էին, որտերը հելում էին մջից, այ Սերժ Քոչարյանի ժամանակների մասին, այդ էր իրանց բանակը, բայց այդ էս մի ոնց է կերակրում զինվորականերին, գնացողները գնացել տեսել են զինվորականերին ոնց է կերակրում, մայկա, տրուսիկ, նասկի, կամ ես իմ ինչ-որ էր, տաք հագուստ, տնից էին ուղարկում, չէ, տնից, ամեն ինչը տնից, զինվորը գնաց, հետևից ծնողը մատակարարում էր անընդհատ, բայց մի կարող է, կամ մեկի ծնողը, որ ասի մայկա տրուսիկը ես տեից ուղարգին, կամ սնունդը, ընդեն ենց են սնում, Նիկոլին էլ համար, լարի սրաստ ես էլի,